Նարեկ Կիրակոսյան Factor TV, պարոն վարչապետ 2018 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի ժամանակ հայտարարում եք, որ բանակին պետք է հավելյալ փոխանցվի 2.5 միլիարդ ամերիկյան դոլար, եւ նաեւ նշում եք, որ այդ գումարը պետք է փոխանցվի բոլորիս հայտնի կոռուպցիոներներից, այս 4 ամիսների ընթացքում այդ հայտնի կոռուպցիոներներից ինչքան գումար է փոխանցվել ԲՆ-ին եւ մեկ հարց էլ կոռուպցիայի հետ կապված, երբ դուք ընտրվեցիք վարչապետ Բաղրամյան 26-ից հայտարարեցիք, որ նախկինում գործարարները նախկին իշխանություններին Բաղրամյան 26 ճամպրուկներով փողեր են տարել, բայց այդպես էլ չհասկացանք, ովքեր են տարել, ում են տարել, ինչքան են տարել, հենց տարել Սերժ Սարգսյանին են տվել, եթե Սերժ Սարգսյանին են տվել, ապա Սերժ Սարգսյանին ինչու դրա համար պատասխանատվության չի ենթարկվում, գործարարներն իրենց կամքով են տվել, թե նախկին իշխանության կողմից պարտադրանք է եղել, այս հարցերին ինչու պատասխան չի տրվում։ Դե գիտեք, ըստ էության Երբ որ ասում ենք կոռուպցիա, ընդհանրապես ես հնարավոր է, որ շատ դեպքերում նոր էլ տենց բան եղավ, չէ, ասում եք 3 սենյակ, եթե 3-ը 2-ը գիտենք, բան մեկը որն է, բան, գուցե ես մի քիչ շատ եմ սիրում բաներով խոսալ, այլաբանություններով խոսալ, եւ երբեմն այլաբանության ու իրականության սահմանը շատ բան չի, շատ հստակ չի, Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիա է եղել, ճիշտ է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը կոռումպացված է եղել, ճիշտ է։ Հիմա ենթադրենք այդ կոռուպցիան երբեմն կարող է եղել ճամպրուկով, երբեմն եղել է փոխանցումով, դրամական։ Պարզվում է դրամական փոխանցում, բայց հանճարեղ է պետք է լինել, պատկերացնում եք, բանկից բանկ փոխանցում եք դրամական։ Ինչքան վստահ պետք է լինեն, չէ՞ իրանց վրա, որ առաջիկա 100 տարում իրանք են իշխանությունը, որ բանկից բանկ փոխանցեն այդ բաները։ Ես նկատի ունեմ, հիմա այդ հարցը շատ են տալիս, ասենք ես գիտեմ, որ հնչում է մամուլու մեծ հոց, բան չի Սերժ Սարգսյան նստած չի։ Ու այդ հարցը ինձ է ուղղված։ Որովհետև ես չեմ որոշում, ով նստի, ով չնստի։ Քրեական գործի նախաքննությունն է որոշում, ով նստի, ով չնստի։ Հասկանում սա շատ կարևոր նրբություն է, շատ կարևոր։ Եվ քրեական գործեր կան, կքննվեն, եթե կպարզվի, որ ինչ-որ մեկը պետք է նստի, կնստի, եթե պետք է ինչ-որ մեկը պարզվի, պետք չնստի, չի նստի։ Ինչ վերաբերում այո, բանակին վերաբերյալ ես ասել եմ, բայց նաև հիմա ասում եմ, որ դժգոհ եմ այդ process-ի ծավալներից։ Դժգոհ եմ այդ process-ի ծավալներից, եւ ասել եմ, որ դա պետք է 5 տարվա մեր խնդիրն է, որ մենք պետք է լուծենք։ Ինչ որ փոխանցվել է հրապարակային ասվել է դրա մասին, մի շարք գործերով նախաքննությունը ընթացքի մեջ է, այդ գործերը 60 միլիարդի սահմաններում են այդ գործերը, մի մասն է կփոխանցվի, մի մասը հետ կապված է նորա քրեական գործ հարուցվել, մի մասի քրեական գործ ընթացքի մեջ է, բայց էլի իմ ուղերձը նույնն է, որովհետև որը մեկը չմտածի, թե մենք այդ թեման մոռանալու ենք, ավելի լավ է կամավոր վերադարձնեն իրանց։ Գիտեք, օրինակ, ասենք, երբ որ որոշ դեպքերում ասում են բան, ասում են դե օրինակ դա քաղաքական հետապնդում է, քաղաքական ճնշում է եւ քաղաքական ենթատեքստ ունի մի շարք քրեական գործեր։ Ես այդ ամեն ինչին գիտեք ոնց եմ պատասխանում, վերադառնալով ընտանեկան այդ process-ներին։ Ես ասում եմ հիմա ես վարչապետ եմ, արդեն հեսա կլինի մի տարի վարչապետ եմ եւ ենթադրենք որ մի ժամանակ լինելու եմ վարչապետ։ Եվ երբ որ ես վարչապետ եմ եղել, իմ հայտարարագիրը հրապարակված է, բոլորդ կարող եք տեսնել, թե ես վարչապետ լինելու պահին ես իմ ընտանիքի անդամները ինչ գույք ենք ունեցել։ Հիմա ասենք նրանք ովքեր որոշ դեպքեր անվանում են, բան, քաղաքական հետապնդում, նրանք գիտեք ինչ են ասում են նրանք ասում են նորմալ կլինի, եթե մի տարի հետո, տարի ու կես հետո պարզվի, որ օրինակ իմ որդին միլիոնատեր է։ Նրանք էդ են ասում։ Նրանք ասում են, որ իմ որդին, իմ զավակը, ասենք, եթե մի տարի հետո, կամ 2 տարի հետո, կամ 5 տարի հետո, ճամպրուկով տանի, մի ճամպրուկ փող վերցնի մի քիչ ծռված, տանի մի հատ բանկ, ասի գիտեք ինչ, հաշվի համար բացեք 27 միլիոն դոլար եմ բերել, դնում եմ հաշվից վրա։ Դա նորմալ բան է։
Դա այդպես են մեկնաբանում են մարդիկ, ովքեր ասում են, որ որոշ դեպքեր անվանում են քաղաքական հետապնդում։ Չի կարող լինի այդպիսի մի բան, այդ չի կարող լինի այդպիսի բան։ Պարոն Փաշինյան, ասացիք, որ դժգոհ եք գործընթացից, դժգոհության պատճառը ո՞րն է։ Դժգոհության պատճառը այն է, որ վերադարձված գումարները բավարար չափի եւ ծավալների չեն։ Դա է դժգոհության պատճառը։ Այսինքն ձեր սպասելիքները չեն արտարացել, դուք սպասում եք, որ կոռուպցիոներները շատ են թալանել, պետք է շատ վերադարձվի, բայց քիչ է։ Ես գիտեմ, որ կոռուպցիոներները շատ են թալանել եւ պետքա վերադարձվեն։